Սա կուտակած փորձի, նոր գաղափարների և մտքերի փոխանակում Տուն Էքսպոյից մոտ մեկ ամիս առաջ։ Առհասարակ Տուն Էքսպոն ընդհանուր շուկայի հայելին է։ Շուկայի հայելին և վաճառքի լավագույն գործիքը Big Projects-ի թիմը Տուն Էքսպո 2026-ի նախապատրաստական ամենաակտիվ փուլում է։ Այս հարցին պիտի անպայման պատասխանենք Տուն Էքսպո գալուց առաջ, ինչու պետք է որևէ այցելու գնի ձեր ապրանքը կամ գնի ձեզնից, ոչ թե ձեր կողքի տաղավարից։ The Warm Up կամ Տաքացում խորագրով հանդիպումն է մեկ հարկի տակ միավորել Տուն Էքսպո 2026-ի մասնակից կառուցապատողներին, անշարժ և ներդրումային գույք ներկայացնող ընկերությունների և իհարկե ֆինանսաբանկային կառույցների ներկայացուցիչներին։ Այս տարի մենք ինչու ենք հենց սեզոնի սկզբում դրել, քանի որ գարնան շրջանից ակտիվանում են վաճառքները, մարդիկ սկսում են դիտարկել, մտածել անշարժ գույք ձեռք բերելու շուրջ, մենք որոշեցինք հենց մարտի վերջ դա անել ու վստահ ենք, որ հենց մարտի վերջից հետո ապրիլ, մայիս, հունիս ամիսներին կզգանք ռեզոնանսը Տուն Էքսպոյի։ Այս տարի Տուն Էքսպոն արդեն 6-րդ անգամ կդառնա այն հարթակը, որտեղ կհանդիպեն կառուցապատողն ու գնորդը։ Ի դեպ, խոսակցությունները, թե անշարժ գույքի շուկան գնում է դեպի անկում, այդպես էլ չարդարացան, ու դա ցույց տվեց նախորդ Տուն Էքսպո 2025-ը։ Եթե տեսնում եք, առհասարակ մեր մոտ շուկան ունեցավ, որ հունվար ամսից մինչև դեկտեմբեր կամաց-կամաց ինքը աճում է։ 2000 գույքի ամրագրում, 18,000 այցելու, 150 միլիոն դոլարի գործարքներ։ Տուն Էքսպո 2025-ի արդյունքներն են։ Այս տարի նաև տեսնում ենք, որ ոչ միայն գնանկում որպես այդպիսին չունենք, հակառակը սկսվում է շատ լուրջ մրցակցություն պրոդուկտի համար, որովհետև շինարարական նախագծերը գնալով պակասելու են, շինարարության ծավալը իհարկե նվազելու է, կապված բնականաբար եկամտային հարկի օրենքը չկա, չկա փոխարինող օրենք։ Մենք տեսնում ենք նաև, որ Երևանամերձ հատվածները ու նաև մարզերը գնալով ակտիվանում են, տեսնում ենք շատ մեծ ակտիվություն ու թանկացումներ Դիլիջանում։ Թվեր, գրաֆիկաներ, նախորդ տարվա արդյունքները ոչ թե կրկնելու, այլ գերազանցելու համար Big Projects-ի թիմը վերլուծական մեծ աշխատանք է կատարել, այս տարի առանձնահատուկ շեշտադրելով էքսպոյի կրթական բաղադրիչը։ Ունենալու ենք մեկ առանձին միջոցառում, որը ոչ մի տարում չի եղել և այս տարի առաջին անգամ կլինի, որը կրթական միջոցառում է մեր գործընկերների թիմերի համար նախատեսված, ինչպես կարող ենք Տուն Էքսպոյում հասնել իրական հաջողության, որովհետև մենք տեսնում ենք իրար կողքի ամեն տարի կան կառուցապատողներ, որոնք հարյուրավոր պայմանագրերով են դուրս գալիս Տուն Էքսպոյից, և կան կառուցապատողներ, որոնց արդյունքները մոտ չեն լինում բարձր արդյունքներ գրանցած մասնակիցներին, ու մենք, մեզ համար որպես կազմակերպիչ կարևոր է, որ բոլորը ունենան իրենց օգուտները, որովհետև մենք հավատում ենք ու տեսնում ենք, որ շուկան ունի այդ պոտենցիալը։ Ստեղծելով բոլորովին նոր էկոհամակարգ, Big Projects-ի թիմը կառուցապատողներին է ներկայացնում նաև մի շարք նոր ու նորարար պրոդուկտներ։ Կա Տուն Էքսպոն ու Տուն Էքսպոյի կողքին ավելանում են մի շարք պրոդուկտներ, որոնք ոչ թե 3 օր, այլ 365 օր են լինելու մարդկանց ու կառուցապատողների ուշադրության կենտրոնում, որոնցից մեկը մեր, օրինակ, պոդկաստն է, Տունկաստը, որը արդեն YouTube-ում հասանելի է։ Ունենալու ենք հատուկ հավելված Տուն ագենտը, որը օգնելու է, որ մարդիկ չսպասեն հենց միայն Տուն Էքսպոյի օրերին, մինչև այդ 3 օրերը շատ լավ ուսումնասիրեն ու հետո գան Տուն Էքսպո կամ արդեն միանգամից հավելվածից իրենց որոշումը կայացնեն ու անշարժ գույքը ձեռք բերեն։ Մարտի 27, 28, 29, Տուն Էքսպո 2026։ Երազանքի բնակարան ունենալու ճանապարհը հեշտացնող միջազգային խոշոր ցուցահանդեսը խոստանում է գերբարձր նշաձող, նոր կոնցեպտ և անիրական մասշտաբներ։